Անցաշապատ խոսեցանք իրար հետ խոստումներու մասին, ասինք որ Աստված խոստումներ գուտա իր զավակին։ Ասի որ Աստված ամեն աշխարհին խոստում գուտա եւ այն աշխարհի մեջ են որ մարդիկ այդ խոստումը գտնունին գտարնան իր զավակները եւ որ իր զավակները գտարնան այդ զավակներուն հատուկ խոստումներ գուտա այս աշխարհին համար։ Հիշում եք անոնք որոս էին։ Ալա գուզեմ բարձրապես քննենք անցյալ շաբաթվա գեդը, եթե կարելի է, ուր որ ցկեր էինք PowerPoint-ը դողներ, խնդրեմ գիշեցնեմ սուբկրային խոստումները սերեին իրար հետ առաջին բանը Աստված բարի է։ Աստված բարի է, եւ անցյալ շաբաթը ասինք, քանի որ բարի է, գխոստանա մեզ բրգել, գխոստանա մեզ հավենական կյանք տալ, գխոստանա մեզ Սուրբ Օքին տալ։ Եվ եթե մարդ արարածը, որ այս խոստումը բոլորին է, եւ որ մեկը գընթունի այս խոստումները, գհավատա այս խոստումներուն վրա, գսի այս խոստումները իմ համար են, գյուրացնեն այս խոստումները, այդ մարդը գտարնա ազնո զավակ։ Եվ եթե որ ազնո զավակ վերստին գծնվի, այդ մարդուն ասված ուրիշ խոստումներ գուտա այս աշխարհին համար, գրված այստեղ, գսի Աստված բիդի հոգա քո գարիկները։ Եվ անցած շաբաթ մենք երկար խոսեցանք այդ բանով, որ Աստված գհոգա մեր գարիկները։ Ամեն գարիկները, ֆիզիկական գարիկներ, ֆինանսական գարիկներ, ընտանեկան գարիկներ, առողջապահական գարիկներ, կորձի ֆինանսական գարիկներ, ինչ որ են, Աստված գոհոկա։ Սուբկիրքի մեջ դարբեր համարներ ունենք, որ մեզի գսի թե Աստված գոհոկա։ Չեմ ուզում անոր վրա կենտրոնանալ այսօր, բարձրապես գսեմ, եթե գուզեք մեմ մնալ գրտնել կամ լսել ինչը սյանցար շապատ, գնացեք ուրեմն այս մեր ուղի եթերները կամ ավելի մեր գայքը եւ այդտեղ գտեսնեք այդ անցյալ շաբաթվա կարոզը, թե Աստված գողոքա մեր գարիկները, ամեն տեսակի գարիկներ։ Միայն Աստծո խոստումներն է, որ մեզ ոտքի կբահե, ոտքի կգանգնեցնե եւ ոտքի կբահե։ Ինչու ենք եկել այսօր, ինչ մեզի հոսպերավ, ինչ է մեր նպատակը, այս խոստումները յուրացնելն է, սորվիլ, լսել, հավատալ եւ մերանել։ Շատ լավ, այսօր ուրիշ խոստումը պիտի սերդենք իրար հետ, անալ հետեւյալն է, գսե Աստված կպատասխանե մեր աղոթներուն։ Այս խոստումն է, որ ամեն վերստին ծնված, լավ լսեցեք, որ ուն գսեմ, վերստին ծնված հավատացյալը այս խոստումները վրա ոչ մեկ կասկած պետք չի տնե։ Անորդեր առաջին 3, նայեցեք, զադեր եմ իրար մեջ, առաջին 3 գետերը չէ եղած իր ցանկի մեջ, մնացած ինչ որ բիդեսեմ պիտի չլա իր ցանկի մեջ։ Մի խոսքով, մեկ եթե հավերական ցանկ չունի, բրգված չէ, Սուրբ Օքին չունի, այդ մարդը ոչ խոստումներ ունի, ոչ էլ աղոթքի պատասխան ունի։ Զարմանալի բան եմ ասում։ Անոր համար մենք առաջարկում ենք, ինչպես ոչ առաջարկում ենք, ինչպես վազում ենք մարդկանց, ասում ենք բրգվե, աբաշխարե, մտիր այստեղ, որ խոստումները ըլլան քեզի համար։ Ինչու համար քարոզում ենք, աղանդ են ասում, էս են ասում, են ասում, կարևոր չի, բայց ինչու համար քարոզում ենք, որ մարդը այս 3 խոստումի մեջ մտնի, որ մնացած ամեն խոստումները վայել է։ Հասկանում ենք ժողովուրդ։ Առանց վերստին ծնունդի խոստում չունի Աստծո կողմէ։ Միակ խոստումը, որ Աստված դված է, անալ վերստին ծնունդի խոստումն է, որ 3 այսպես բարերով կփաղկանա, ինչպես ասի, բրգություն, հավիտական կյանք, Սուրբ Օքի։ Այս Աստված գուտա բոլորին։ Բայց նորեն հավատքով պիտի ստանաս, ինչպես կարդացինք, հավատքով է, որ կստանանք բրգությունը, հավատքով է, որ կստանանք Սուրբ Օքին, հավատքով է, որ կստանանք հավիտական կյանքը։ Երբ որ ստացանք եւ վերստին ծնվեցանք, Աստված գե դու իմ զավակս ես, այս խոստումները որ գարտացի քիչ առաջ, այդ բոլորը այդ մարդուն համար է։ Հիմա պրոբլեմա դեմ էր հավատացյալներուն, որ թերևս ինչպես վանանգս էր քիչ առաջ, որ մենք թերևս անչափ չենք հարկեր Աստծո, որ այդ խոստումը կատարյալ մեր այդ վիճակի մեջ բերենք։ Այս է մեր պրոբլեմը։ Հալելույա։ Միջև իմ ամեն։ Այսօր խոստումը ուզեմ մի քիչ ավելի կնանք առաջ, խոստումը հետեւյալն է. Աստված կպատասխանի մեր աղոթները։ Ով գսի ամեն։ Ուրեմն հիմա ուրիշ հարցում արցնեմ։ Ով ունի մեր մեջ աղոթներ, որ դեռ չեն պատասխանված։ Հա։ Ուրեմն Աստվածու դեմ միտե։ Չեմքի կարելի է որ մենք մտածենք այդպես կամ մենք կամ ուրիշներ մեզի գսեն, աղոթեցի, աղոթեցի, աղոթեցի չեղավ, կամ աղոթեցի, աղոթեցի հակառակ եղավ։ Մարդիկ ուրեմն Աստված չի գա։
Ուրեմն Աստված էս, ուրեմն Աստված չէ։ Ես ուզեմ մենք հավատացյալ ժողովուրդ, ես ուզում եմ որ մենք հստակը լա մեր մեջ։ Աստված ինչպես հավատական կյանքը գտա, ինչպես Սուրբ Օքին գտա, ինչպես կարիքները գհոկա, այնպես էլ աղոթներ կպատասխանե։ Ոչ մեկ բարձր, ոչ մեկ ցած, նույն ռիթմով, նույն զորությամբ, նույն վստահությամբ։ Հալելույա։ Հիմա հարցը հետևյալ է։ Շատ անգամ երեք տեսակ բան կա։ Ավելի ես եկ երկու տեսակ, հետո երրորդին մի դասնեմ։ Երկու տեսակ բան կա։ Երբեմն Աստված գուշացնե պատասխանը։ Բայց ասել չէ որ չի պատասխանում։ Մենք գիտենք ամեն ինչ իր ժամանակին։ Բայց այդ ռոբեին կամ այդ պերիոդին, այդ դարին գրնամսել չի պատասխաներ քեզ։ Դու խանգարվար։ Չէ, մի խանգարվիր։ Դու գեցիր ասես Աստված կպատասխանե իմ հոտներուն։ Հիմա դերևս ուշացնում է։ Շատ օրինակներ ունիմ այստեղ, կարծեմ քրեր եմ, եթե չսխալիմ, որ Աստված գուշացնե մեր աղոթները եւ այդ աղոթները անգասկած մեզ պիտի հասնի։ Բայց ուշացնում է։ Երկրորդ պատասխանը, որ Աստված ունի աղոթքի անալ, ոչն է։ Ոչ։ Հիմա որ ոչ պատասխան է գալի, մենք խանգարվում ենք։ Բայց Աստված պատասխանեց, ասա ոչ։ Բայց մենք դա դեղանում ենք։ Ասում ենք ուր է։ Ախպեր, ոչ։ Չեմ, չէ, ոչ է պատասխանը։ Էս կուզես չեմ դար։ Էս սպասում չեմ դար։ Ոչ է։ Հոս մենք հարց տանք իրարու։ Պատասխանեց կամ չպատասխանեց։ Պատասխանեց, բայց ոչ է պատասխանը։ Մի կարծեք, որ Աստված միշտ այո պիտի պատասխանե։ Ոչ թե Աստված չէ։ Ուրեմն կամ գուշացնե, կամ ոչ կսե։ Այս երկու հարցերուն մեջ ասել չէ, որ իմ Աստվածս պատասխան չունի դալիք։ Շատ օրինակներ ունենք։ Օրինակալ Դանիելին օրինակ, եթե գիտեք, շատ արագ ասեմ, Դանիելը 21 օր վերջ, ուրեմն աղոթեց 21 օր վերջ հրեշտակ եկավ։ Եվ ասավ Դանիել, աղոթեցի, ասանք, անանք եւ այլն, ես հիմա եկա։ 21 օր վերջ։ Ինչու՞։ Երկնային պայքարներ մգան, որ մենք չենք գիտեր։ Ուրեմն շատ բաներ որ աղոթում ենք, շատ բաներ պատահում է, մենք չենք գիտեր, բայց ուշանում է պատասխանը, ասել չէ որ այո է։ Ասել չէ որ չի գա Աստված, կամ չէ, ուշացնում է։ Պիտի գա, ուշացնում է։ Հալելույա։ Բոսի մոտ ու գիտեք, ասել չէ։ Աղոթում եմ 3 անգամ, ասել չէ։ Պատասխան գա, պատճառ գա, բայց ոչ պատասխանը։ Պատասխան տվավ, ոչ ասավ։ Ուրիշ օրինակներ ական, բայց ասոր վրա չեմ ուզեր գետրոնալ։ Ամեն, ուրեմն, երբ որ մենք գալիս ենք աղոթքի, երբ որ այո, Աստված կպատասխանի, բայց մի գարձեր որ ամեն քու ուզածը պիտի պատասխանի եւ քու ուզած ռոբետ։ Տեսնում եմ Սուրբ Գրքի մեջ որ չէ։ Հիմա համարներ կարդանք միասին։ Նայեցեք։ Առաջին համարը որ գտեսնենք, գրնաս խփել միադար, այո, գսե, կարդանք միասին՝ «Դերը մոդիգե բոլոր թեպի իրան գանչողներին, այն ամենին, որ գանչում են նրան ճշմարտությունով»։ Խոստում եք, ան խոստում չէ։ Ես ալցալ շաբաթ ցեզի ասեցի, սորվեցուցի, ասի որ խոստումի մարջև մենք 4 հարցումներ պետք է հարցնենք։ Առաջինը՝ ով է քրողը։ Երկրորդը՝ որուն է քրվում։ Երրորդը՝ այդ առնողը, որ այդ խոսքը լսեց, ինչ պիտի անի այդ խոսքով։ Իսկ 4-րդը՝ հետո ինչ պիտի լա։ Ուրեմն, այստեղ քրողը մեր Աստվածն է, երկինքն ու երկիրը ստեղ Աստվածն է, մեզի ուղարկում է խոսքը, որին է ուղարկում՝ ճշմարտությունով գանչողներին, ով է ճշմարտությունով գանչողները։ Վերստին ծնված Հիսուս Քրիստոս ունեցողը, Հիսուսն է ճշմարտությունը, ճշմարտությունով գանչողը, Հիսուսով գանչողը։ Վերստին ծնվածը, վերստին ծնվածը ուրախացին, ծնված չես ապաշխարե։ Ոչ թե աղոթքը թոնտեղ ստոպ կեցավ։ Ինչպես գնանք ստոպ տվեցին։ Հոնը ստոպ դրվեցավ քեզ համար։ Չի գնում ավելի հետո։ Երրորդ հարցում անի է որ օքեյ, այս խոստումը եկավ, դու վերստին ծնված ես, հասկացար որ քո Աստվածը քեզ ղրկեց։ Ինչն ես, յուրացուր։ Քու գդրե։ Գանչում եմ ես քեզ դեր, ես արդարներից մաս կգազմեմ, ոչ թե արդար եմ, այլ արդարանում եմ։ Ուրեմն ես մաս կգազմեմ դեր, գանչում եմ քեզ։ Խոստում եք, ան խոստում չէ։ Ես խոստումը ինչ ես անում դու։ Դերը մոդիկ է բոլորին, որ ճշմարտությունով գանչում ես ինձ։ Դերը մոդիկ է։ Նայեցեք աղոթներուն մեջ, որ գալիս եք դիրոջ եւ աղոթքի մեջ եք մտնում, առաջին բանը դեր լսում ես իմ աղոթքս, երկրորդ բանը դեր դու մոդիկ ես ինձ։ Ինչ քերեցիկ խոսք, դեր մոդիկ ես ինձ։ Չեմ ասել գադարյալ եմ, բայց իրարույնով արտարացած եմ։ Ուրեմն մոդիկ է դերը, խոստում է, ընդունում եմ ես, չեմ հարցնում, հա, չէ, երեք, այսօր, չէ, այսպես է։
Ամեն։ Հաջորդ համարը անժամանակ դու կգանչես եւ դերը կպատասխանի քեզ։ Դու գաղաղագես եւ նա գասի. Ահա ես։ Եթե որ հերացնես քո մեջից լուծը, մատնելը, չարախոսությունը, դեն կցես։ Այստեղ պայման կա, ի՞նչ է պայմանը։ Նայեցեք կծված չէ այստեղ Հակոբսկը։ Եթե որ հերացնես։ Քիչ հետո պիտի խոսենք արկելքներու մասին։ Բայց այստեղ Եսայի մարգարեն գսի, դերը անժամանակ երբ կանչես քեզի պիտի, ահա ես այստեղ եմ։ Բայց ասում է ուշադիր եղիր։ Այդտեղ մի քանի բաներ կան, լուծը, լուծը գիտեք մարդուն վրա որ լուծ կտնես։ Լուծը է դա։ Ձեր հարաբերություններն է։ Քիչ հետո պիտի խոսենք ինչ մեծ արգելք կա հարաբերության պատճառով։ Մատնելը, բր շարախոսություն, ասոր մասին խոսիր, ադոր մասին խոսիր։ Չարախոսություն դեն գծի։ Զիբիլնե դե, ախտնե դե։ Երորդ համարը։ Բարձրապես խոստումներ եմ դալի, բայց այստեղ պայմաններ է գալի։ Որ գտնում է Սամոս 34-ի մեջ։ Դերոջ աչկերը արթարների վրա են։ Դերոջ աչկերը արթարների վրա են։ Նրա ականջները նրանց աղաղագին վրա։ Ամեն անգամ որ դու աղաղագում ես, ինչ նյութ որալ ըլա, դերը լսում է։ Դերը պիտի պատասխանե։ Եթե իր զավակն ես, եթե քո անվանդ վրա Հիսուսի արյունի գնիկը կա, ասել է, եթե վրեսնին ծնուտ ունես, արթարները աղագում են եւ դերը լսում է երկու անգամ եւ իրենց ամեն նեղություններիցը, հալելույա, ամեն ինչերիցը, ամեն ոչ թե մի քանի, ամեն նեղություն, խոստումներ են, արեք, յուրացուցեք, հավատացեք, հրճագեցեք, ապրեցեք, բայց ձեր բաժինն ալրեք, ամեն։ Ուզում եմ քաչալերեմ ցեզ, քույր եղբայրներ, Աստված սիրում է իր զավակին, սիրում է ամբողջ աշխարհին եւ ասում է աշխարհ ջան, եկեք ինձի զավակ եղեք, որ ես դամ այս բոլոր խոստումները, որ դուք այս բոլոր խոստումներով ապրեք, կյանք ունենաք, ապրեք, ոչ թե դխուր, այլ ուրախ, ոչ թե մուրացկանի նման, այլ առատ կյանք։ Հիսուս ասավ. Իմ հետևորդներուս առատ կյանք կա։ Մուրացկան չենք։ Լսում եք ձեր աղոթները երբեմն։ Լսում եք մուրացկանի աղոթները։ Լսում եք ինչպես են գաղտում։ Ամաչենք մեր աղոթներիցը։ Այս խոստումներով վրա մեր աղոթքը պետք է բարձրանա։ Մանավանդ եթե վերստին ծնունդ ունես, վերստին ճուտեցող թող լա, թող դարաբի, թող ամաչի, բայց եթե վերստին ծնունդ ունես, եկուր քո մեղքերովդ, այո, դգարություններով, բայց դիրոջ խոստումը բերքո հետ։ Շարունակենք։ Երեմիա, գանչիր ինձ եւ ես քեզ պիտի պատասխանեմ, գսե դերը։ Մի մեծամեծ եւ անհասանելի բաներ իմացնեմ, ու որ դու դեր չգիտես։ Դերը որուն է ասում ես խոսքը Երեմիային։ Ո՞վ է Երեմիան։ Իր ծառան, մարգարեն, բարապ մարդու չի ասում, որ քեզ ամեն ինչ պիտի դամ։ Չէ, իր մարգարեին մեծամեծ անհասանելի բաներ ցույց պիտի դամ, երբեմն աղոթներ ենք լսում։ Դեր, հայտնվի իր մեզի, բայց այդ մարդը ոչ ծառայում է, ոչ մեկուն հետ սպաղվում է, ոչ եկեղեցի ունի, ոչ բան ունի, հայտնվի իր մեզի։ Ասում եմ, դերը հայտնվի քեզ, ինչ պիտանես։ Հայտնվեց ավետո։ Ուրեմն հայտնվում գա, նպատակ մգա։ Հա, գախնտան կա իրական, բայց իշտե երբեմները գուլանգալ։ Մատթեոսի մեջ։ Մատթեոսի մեջ 7 գլուխ։ Ուրեմն եթե դուք որ չարեք, համարը գիտեք, հա։ Գիտեք բարի նվերներ դալ ծեր զավակներուն, որ չափ ավելի, ով։ Երբ եղավ Աստված իմ հայրս։ Երբ որ աբաշխարեցի, բայց երբ որ աբաշխարեցի, հայր եղավ ինձի։ Եվ երբ որ հայր եղավ, երկինքի որ մեջն է, բարի բաներ պիտի դա, եւ եթե լավ գսերդենք, բարի բանը սուրբոգինն է։ Որոնց մեմ է գսուրբոգին։ Փարի փանը, դու որ չարես։ Հակոբոս քիրքը շարունակենք, մյուս համարը նորեն խոստում։ Խոստովանեցեք իրարու ծեր հանցանքները։ Աղոթեցեք իրարու համար, որպեսզի ինչը լակ, հոգևոր, ֆինանսական, ֆիզիկական, ընկերային, ընտանեկան։ Փոշի շկվիլ այստեղ միան ոչ թե գրիպ ունի, գրիպ անցավ,
Կամ կանսեր ունից, կանսեր անցավ։ Չէ, այս բժշկվիլը ամբողջ քո արումիտ մեջ բժշկություն, քո մտադրագերբի բժշկություն, քո քորձերու բժշկություն, հարաբերության բժշկություն, աբակայի բժշկություն, ծրագրի բժշկություն, բժշկության պետք ունի մեր ծրագիրները։ Եվ անտոտ ենք։ Աղոթեցեք, երբ կլա այս բանը, երբ որ գսե իրար համար գաղոթեք։ Ինչ է ցույց տալիս այստեղ այս խոսքում պայմանը ինչ է։ Միապանություն, եկեղեցի, մեկ ըլլալ, մեկ ժողովուրդ։ Քանի որ սատանան միշտ ուզում է մեզի հիվանդոտ պահել։ Ամեն արումի հիվանդները։ Եվ գիտեք ինչ է անում առաջին գործը։ Հարաբերությունները կանտում է։ Այդտեղից է սկսում գործը։ Միշտ։ Արթունը այդ ուշարջուն գնե։ Ամեն։ Արթարին գսե, որուն ներողություն չի գսա կարդալես, ինչ ասում, ա։ Չէ, որուն ներքորձող աղերսանքը շատ աստեցիկ է։ Արթարին աղոտկը, այդ ներքորձող, այդ չերմերանդ, այդ կրագոտ աղոտկը աստեցիկ է։ Հիմա այս համարներ են, ամեն շատ շուտ մի հատ ալ վեր ել, այս երկու համարները արագ-արագ կարդանք իրար հետ, շատ արագ։ Հետո հարցումը մի դարձնեմ, նայեցեք ինչ կանենք։ Առաջինը նորեն կարդանք, դերը մոդիկ է բոլոր դեպի Իրան գանչողներին, այն ամենին, որ գանչում են նրա ճշմարտությունով։ Երկրորդ համարը, այն ժամանակ դու գանչես եւ դերը կպատասխանի, դու գաղես եւ նա գասի, ահա, ես եմ, եթե որ հերացնես քո մեջից լուծը, մատնելը, չարախոսությունը, դեն գցես։ Սամոս, դերոջ աչքերը արդարների վրա են, նրա ագանչները նրանց աղագի վրա են, արդարները աղարսում են եւ դերը լսում է եւ իրենց ամեն նեղություններից բրգում են նրանց, հալելույա։ Մյուս համարը, Գանչիր ինձ, եւ ես քեզ պիտի պատասխանեմ, եւ ես քեզ պիտի մեծամեծ եւ անհասանելի բաներ իմացնեմ, որ դու չգիտես։ Հաջորդը, ուրեմն եթե դու որ չար եք գիտեք բարի նվերներ դալ ծեր զավակներուն, որչապ ավելի ծեր հայրը, որ երկինքն է բարի բաներ պիտի դա անոնց, որ գխնդրեն իր մեն։ Հաջորդը, խոստովանեցեք իրարու ծեր հանցանքները եւ աղոթեցեք իրարու համար, որպեսզի փշշկվիք, արդարին ներքորձող աղերսանքը շատ աստեցիկ է։ Okay, հիմա հարցում ունիմ, որ ես մտածեցի, երբեմները մտածում եմ։ Ուրեմն, հետևյալն է հարցումը։ Այս խոստումները որ կան, եւ ասիկա միան այսպես օթային մի 6 հատ խոստում եմ տվել, բայց եթե փանանք սուբ գիրքը, օհո, աղոտքի վերաբերյալ շատ խոստումներ կան։ Հարցումս հետևյալն է։ Ինչու համար այս խոստումները շատ անգամ չեն կատարվում մեր կյանքի մեջ։ Իբր վերստին ծնված հավատացյալներ։ Գանաղոտներ, որ չեն կատարվում, դերը ոչ չի ասում, դերը չի ասում համբերի, այլ պարզապես չի կատարվում։ Կարծեք, պատալոգից չի անցնում վերև, առաստաղից չի գնում դեպի վեր։ Ինչ են արգելքները, որ մեր աղոտները չեն հասնում դիրոջ։ Մեկադար գրտեմ։ Ինչ են արգելքները, որ մեր աղոտները չեն հասնում դիրոջ, կամ Աստված փակում է, կամ գդրում է, կամ սուբկիրքը ունի համարներ այս հարցով։ Բայց ուզում եմ, որ ձեր փորձառությունով կամ ինչ որ դուք սովորել եք ձեր անձնական կյանքին մեջ, փորձեք իրար խոսիլ։ Օ, փառք տիրոջ, լավ էր այսպես այս հարցումներուն պատասխանը։ Կամերան անցուր 7-ը, ես 7 արգելքներ դեպի բոլորի սածը ամփոփում եմ։ Գրեթե նույն բաներն է, մեկ բան չասեցիք, անորմալ, ասեմ 7-ին մեջն է։ 7 արգելքներ։ Խնդրում եմ դրեք։ Առաջին արգելքը՝ մեղքի մեջ մնալը։ Թիտավորյալ մեղքի մեջ մնալը, ասեցիք։ Թիտավորյալ մեղքի մեջ մնալ համարը գսե, երբ աղոտքի համար դեպի վեր բարձրացնեք ձեր ձերքերը, երես եմ դարձնելու ցեզանից, եւ եթե բազմապատկեք ձեր աղոտները, չեմ լսելու ցեզ, որովհետեւ ձեր ձերքերը լի են արյունով, մեղք։ Աստված ասում է Եսայի մեջ, եթե աղոթեք, չեմ լսելու։ Քիչ առաջ ասինք Աստված լսում է ամեն աղոթք։ Բա, ես ի՞նչ ա։ Է, պատճառը արգելքը մեղքի մեջ ես։ Ապրում ես մեղքի մեջ, թիտավորյալ։ Այստեղ մեղքի մեջ մնալը այդ չէ որ ինգանք կամ դգարություն են, այդ չի, քանի որ եթե մեղավորը ինա մեղքի մեջ եւ ասված չի լսի իր աղոթքը, երբեք վերբի չի լեդի։ Բայց եթե որ դու գիտես ճշմարտությունը եւ քայլում ես մեղքի մեջ եւ շարունակում ես on, ասված ասում է չեմ լսելու, ուրեմն ժամանակ կա, սիրելի քուրեղբայրներ, հալելույա։ Աստված ինչի վեր չի ասի, կնա ամեն կեղտոտությունը, երբ ես քեզ լսեմ, դեղ մգա, բիծը մի ռոպե
դու գիտեիր, դու գիտես։ Ամեն։ Արագ գնանք։ Երկրորդ նորեն մեղքի մեջ մնալ, բայց երկրորդ համարն եմ գարտում։ Մարդու որդի, ուրեմն ասված ասում է Եզեկիել մարգարեին։ Այդ մարդիկ հрьяաներուն համար է խոսքը։ Այդ մարդիկ իրենց մտադրությունները իրենց սրդի մեջ են դրել, իրենց անիրավությունների պատճառած դանդչանքներ դրել են իրենց արջև։ Հարցում կարծնե, ես եմ տալու նրանց պատասխանը։ Ասել են որ անչափ մտադրություններու մեջ մտել են, այդ օր մեջ ապրում են, հիմա գալիս են ինձ մի պատասխան են ուզում։ Ես իրենց մի պատասխանեմ միթե, ասում եմ ոչ։ Հասկացաք, մեղքի մեջ մնալ, դիտավորյալ մեղք, քիծված մեղք, հայտնված մեղք, երբ որ հասել ես օրը, գարտացել ես, եղբայրը մսեր է, քույրը մսեր է, փամը բացադրվել է, հասկացել ես, որ այդ մեղքը հասկացել ես եւ համոզվել ես, եւ դեր գեր տասկուկաս անոր մեջ կշարունակես։ Դեր ասում եմ, չեմ լսելու քո հաղորդքը։ Աբաշխարության պետք ունես։ Աբաշխարության հաղորդքը գլսե։ Հասկանում եք։ Ամենեն աղդոդին աբաշխարության հաղորդքը գլսե։ Քանի որ նպատակը իրեն բարձրացնելն է, բրկությամբ բերելն է։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Չեմ ասում մեղավորին աղոտքը չի լսեր Աստված, գլսե, բայց աբաշխարության աղոտքը։ Եվ ոչ թե էս են դուն վեր վար էս դուր ընդուր ընդ նո նույնիսկ պարապանությունը չի գա, նախ զղջում, հետո պարապանություն, միշտ։ Երկրորդ պատճառը՝ մերժել լսել Աստծո խոսքը։ Շատ անգամ եղած է մեզի, շատ անգամ եղած է, անոր օրենքին մտիկ չնելու համար գկոցե, գփագե իրական չ, անոր աղոտ կն անգամ բիղձե։ Ով է ասում արագած, ով է ասում դերը։ Եթե որ մարդը փագում է, օրինակ համար գնում է իրեն, ասում ես նայր, սուբկիրքը ախպերս, էս է ասում քեզ, քույրս, սուբկիրքը էս է ասում, հիմա ինչ ուզում լսեմ սուբկիրքը։ Է ինչ եղավ, կոծում ես անաշտ, գիտնալով Աստծո խոսքը, հասցնելով Աստծո խոսքը, մարդ շարունակե եւ թե ես է եւ եղած է բոլոր հավատացյալներուս մեջ, իմալ մեջս։ Հա, հա, գիտեմ Աստծո խոսքը, բայց ես արդեն ինգանք։ Բայց ես։ Ես գիտեմ, ես ստացա, ես հասկացա, շատեր գալիս են ինձի Սուրբ Հոգին հայտնություն եմ ասացել, հա, ի՞նչ։ Փամն են ասում, որ ես չեմ գտնում այդտեղ։ Հիմա ասում եմ, կարելի է հայտնություն ստացել ես, բայց Սուրբ Հոգի չի։ Հասկանում եք, Աստծո խոսքից հակառակ բան Աստված չի ասի իրեն, քեզի ինձի միջին։ Ուրեմն եթե որ դու լսում ես մի բան եւ փակում ես, քեզի հաջելի չէ, ողսի կարծեմ, հաջելի չէ ող խոսքերը, դու աղոթի միջև արդու փարապանության շողով անենք ստեղ, նստենք զոմաբահություն անենք, Աստված չի լսելու, քանի որ դու գիտես ինչ պիտանես եւ չես անում։ Ամեն։ Հաջորդը, երրորդը, ասվեցավ Տերը հավատությունը, Հագոբոս 1:6. Բայց կսե հավատքով թող խնդրի առանց դադամսելու, որովհետև ան որ գդադամսի, գգասկածի, նման է ձովուն հողմագոցյալ ու դադանյալ ալիքներուն, այդ մարդը թող չգարձե, թե ոևէ բան պիտի ստանա դերոճմեն, երկմիտ մարդը, երկմիտ մարդը անհաստատ է իր բոլոր ճամփաներու մեջ։ Այդ մարդը թող չի գասկածի, թող չի գարձե, որ Աստուծո բանը պիտի ստանա, եթե գասկածի։ Ինչին գասկածի, խոստումին գասկացի։ Երբ որ խոստումը եկավ, Աստծո խոսքը քեզ տվեց, դու եկար խոստումի մեջ, բայց սկսար դադամսելու, արդյոք իմ համար է, արդյոք հիմա այս վիճակի համար է, արդյոք ես այս խոստումը գրնամ ստանալ, երբ որ արդյոքի մեջ մտար, իմացիր, որ այդ խոստումը չի հասնում քեզ։ Երբ որ Հիսուս ասում է, ես ձեր հետ եմ, մի վախենակ, բարձ խոստում իր զավակներով, բայց դու կարծում ես, այդտեղ գալիս ես, ասում ես, արդյոք հիմա իրական Հիսուսի մեջ է։ Այսպես չենք ասում, ի՞նչ են գանում, աղոտք են գանում։ Գիտեք ի՞նչ են աղոտում։ Տեր Աստված իմ հետ եղիր, խնդրում եմ, հետս եղիր, մի թող ինձ։ Էս ի՞նչ եղավ, թերահավատ աղոտք, եւ այս աղոտքը չի հասնում, քանի որ դերը ասեց իր զավակներուն, ես ձեր հետ եմ։ Եթե դու գալիս ես, ասում ես իմ հետ եղիր, մի ռոբե, հարց կա այդտեղ։ Էս մեկ խոստում է։ Անցյալ տարվա, անցյալ շաբաթվա ամեն խոստումները, հիմա քիչ առաջ ամեն խոստումները, սուբկիրքի մեջ ամեն խոստումներուն թիմած, դու չես կարող թերահավատություն գործածել, քանի որ չես տեսնում դու աչքերով։
Շատերս չեն գսկում, ուրեմն Աստված չի գա։ Չեն տեսնում, Աստված չի գա։ Կրբանից դադարք է, ուրեմն Աստված է դադարք է։ Ձրակիր չունին, ուրեմն Աստված է ձրակիր չունի։ Եվս սկսում ենք աղոթելու, վախի աղոթներ, դե իմ Աստված խնդրեմ։ Ուրեմն սկսում ենք ինչ անել թերահավատության երկրորդ քայլը, սկսում է իր որոշումները մարդկային, ուրեմն այսպես անեմ, ուրեմն այսպես խոսամ, ուրեմն այսպես գնամ, մարդկայինի մեջ մտանք արդեն թերահավատ մարդը աղոթքին վստահություն եւ հավատք ունի։ Ամեն։ Ուրիշ համար մտամ շատ եմ սիրում Եբրայեցի 11:6 թերահավատության մասին։ Գսի առանց հավատքի անգարելի Աստծո ինչը լալ, որովհետև անոր գմոդեն Աստծո պետք է ինչն է եղեր, հավատա թե Աստված գա, եւ երկրորդը հավատա որ թե Աստված գվարցադրե, որուն անոնք ոնք զին կփնդրեն։ Վարցադրելը ինչ է, խոստումն է։ Աստված Հիսուսով վարցադրում է իր զավակներուն։ Իր զավակներուն վարցադրում է խոստումով, եւ ես կեցերեմ այդտեղ թերահավատությամբ խնդրում եմ, որ վարցադրի։ Չէ, վարցադրում է արդեն, ըստացիր եւ ապրիր։ Թերահավատ մարդը ինչ որ աղոթե է Տրոբեին, չի հասնում երկինք։ Քանի որ վախով է աղոթում։ Խնդրում եմ ախպերներ, աղոթեցեք իմ համար, մեծ խնդրեմ ունիմ։ Եվ սկսա վախնալու, եւ սկսա աղոթքի ժամապահություն ունելու, այդ ժամապահությունը այդ աղոթքը բոլորը զերոյ Աստծո առջև, քանի որ քրկ շարժարիտը վախն է եւ ոչ թե վստահությունն է։ Հետևում եք թերահավատություն արգելք, երրորդ արգելքը, չորրորդ արգելը, ասեցինք իջ առաջ, սխալ շարժարիտներ, մոտիվացիաներ, խնդրում եք չեր ստանում։ Ինչու համար? Որովհետեւ գսե չարամդ օրեն եք խնդրում, որբեսի ցեզ ձեր ցանկությունները ցեզ ծարայացնեք։ Ինչպես եք խնդրում։ Իմ ուզածս, իմ խաղությունս, ես լավ լամ։ Ես իմ ուզածս, իմ դեսի, ես սիկա պիտի անեմ։ Գիտեք, անցյալ անգամ մեկ օր ինքը խոսեի, ասեց, ես վստահ եմ, որ ես բանը պիտի ըլլա։ Ասի ուրդերից ես վստահ։ Կանոր խոստում չէր, ազդո խոս։ Ուրդերից ես վստահ։ Ես սրտիս խորքերեն այդ խաղություն ունեմ։ Բայց ըրածը գիտեք ինչ էր, մեղք էր։ Բայց խաղություն ունի մարդը։ Իրեն ասեցի նայր, ջիհադիստներ, որ մարդը սպանում են, սրտեն մեջ խաղություն ունին։ Չէ՞։ Ուրեմն շիրակ են անում։ Հարց մը գա այստեղը։ Այստեղը, եթե նպատակը դու ես, քու խաղությունդ, քու շարժարիտներդ որ հասնին, քու դեսիլքդ որ հասնի, քու քաղապարներդ որ առաջ բերենք, քու ուզածդ որ լինի, քո աղոթքը սխալ է, Աստված ռդ փագում է։ Ռդ փագում է, ասում է սխալ շարժարիտ։ 5-րդ արագ եմ ասում, 5-րդ գարիկավորին աչ փագել։ Արագած, ով որ իրական չփագում է դնանգին, չլսելու համար ինքն էլ երբ կանչի դիրոջը, դեռնալ իրեն բիդի չի։ Հիմա այստեղ դնանգին խոսքը անշուշտ միան ֆինանսական չէ։ Okay, եթե այս համարը ֆինանսական միանը լար, ես ուրախ կլայի, դրամ գուտայի, ամենախկատներու հանգիստ կաղոթեի։ Եվ շատերը այդպես են անում, եկեղեցիներ են շինում, փող են դալի ախկատներու, ասում են աղոթեցեք իմ համար։ Երան այդպես լար։ Բայց այստեղ դնանգը գարիկավորը, որ գսե աչպագելը գարիկավորին, ասել է քո գողքիններուն։ Քո անցիրը քո անցիրը քո անցիդ պես այդ նեգարիկավորը, ոչ թե դրամի պատմությունն է միան։ Անալգա մեջը, բայց միան այդ չի։ Գարիկավորը հոգտանիլը, դուք լուրունիկ, ով ինչ խնդիրներ եք անցնի աստեղ։ Հետաքրքրված եք ինչ կբադայի քո գարիկավոր ընկերոջդ, քրոջդ, եղբորդ։ Ինչու անչափ հոգնած եք, անչափ շապատվա մեջ կորձունեք, անչափ հանկարված ենք, որ միան ասում ենք դեր, հայր, հալելույա, բարք ես, մենք դեր, իսե հիմա ինձ այսօր, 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 դեր ասում է շատ լավ, այդ 5-րդը ինչ է, արգելք է, հոգ չունես մյուսին, եղբայրդ տարաբում է, դեր, դեղյակալ չես, չես ալ լսում։ Ուրեմն մենք ինչ ենք անում, այստեղ արում ենք, բոլոր հոգս սսածի մեզ, արում ենք, բաղում ենք, և չենք ուզում մտա հոգվիլ, թե մյուսը դժվարություն ունի, եղբայրը, քույրը, որուն հետ դերևս Հավիդյան երկինք պիտի երթանք։ Աչ պագել գարիկավորին, մեմը մտածի։ Եվ որ աղոտքի նյութեր գկան, ըլլա մեր խումբի մեջ, ըլլա եղբայրներ, քույրեր իրարու, եւ որ այդ նյութը գարթում ես կամ լսում ես, ինչ ես անում։ Չեմ գիտեր, թող դերը կննե քո սիրտը այդ ռոբեին։ Հիմա ժամանակ չունիմ։ Հիմա սպաղված եմ։ Հիմա հելեգեցիր։ Հիմա կորձունիմ։ Իրի գունը գաղոթեմ։
Քիչերը գաղութեմ, արդեն քիչերը գլա կգրանաս։ Այսպես, այդպես։ Բայց դու ամբողջ օրը գարի ուրիշ խնդրեմ ունես, օրնակավան մի հատ մեծ լավ քեղեցիկ, ինչ գիտնամ, ավտոբի դառնես։ Արդունը միջերուն գնա աուտո մեծ ավտոյի նամար։ Դեր ասում է, չէ, այդ չի հաստում երկև, քանի որ դու գարիկավորին քո ընկերոջդ մասին չմտածեցիր, քո եկեղեցի եղբայր քույրերու մասին չմտածեցիր, անոնց մտահոգության մասին չմտածեցիր, միան դու քո մասին ես մտածում, չէ, ախպեր, չի լինում այդպես բան։ Ամեն մեկ համարը, ամեն մեկ արգելքը մի կարոզ է։ Վեցերորդը ասվեցավ, մերժել ներել։ Ես չեմ հավատում այդ մարդը, որ ասում է, ես սիրում եմ, ես աղոթում եմ, ես պարապանում եմ, բայց չեմ կարող ներել։ Հարց ունի, մեծ հարց իմ համար նախ, երբ գնաք աղոթքի, Հիսուս է ասում, ես չէ, Սարգիս Պարոջան չէ, Հիսուս Քրիստոս, երբ գնաք աղոթքի, ներեցեք, եթե մեկուն տեմպամը ունիք, որպեսի հայրն ալ, որ երգինքն է, ներեցեզի ձեր անձանքները։ Իսկ եթե դուք չներեք ձեր հայրը, որ երգինքն է, անալ բիլի չներեցեր հանցանքները։ Ասկեղ ավելի բարձ բանգա։ Մտածեցեք, չեմ խոսելու ասոր մասին, բայց դու մտածե։ Յոթերորդը, ամուսնացած զույգեր ասոր մասին չխոսեցակ, բայց առաջին Պետրոսի մեջ հստակ ձևով գսե, եթե զույգերու մեջ խնդիր գա, աղոթները չեն լսվում։ Եթե երկու զույգ, եթե ամուսիններ, անհաշտ հարաբերություններ ունեն, իրենց աղոթները չեն հասնում երկինք։ Նույնպես տղամարդիկ, թող իմաստությամբ ապրեն իրենց կանանց հետ, հարգեն նրանց, իբրև թյուրապեկ, անոթի նման, իբրև գյանքի շնորհի ժառանգակիցներ։ Ինչի՞ գյանքի շնորհի ժառանգակիցներ, ոչ թե իբրև գին, թեթև, կետին ինգած, կետին հավասար, չէ, գյանքի շնորհի ժառանգակից, գից ասել է հավասար, ինչ, ով գիները, ամուսիններ իրարու հետ հավասար երգին ժառանգողներ են, իբրև գյանքի շնորհի ժառանգակիցների, որբեսի ձեր աղոթներին արգերք եղող բաներ չլինի։ Անոնք, որ ամուսիններ չունին, հանգիստ եք ես վիճակով, բայց պատրաստվեցեք, գալիս է։ Սիրելի քուրեղբայրներ, նայեցեք, եկեք բան ասենք իրարու, այս գրնամ խոսիր երկար զույգերու մասին, ներելու մասին, կխոսինք, ժամանակ կխոսինք, եթե պետք է, բայց իմ թեմաս էս չէր, իմ թեմաս էս է։ Աստված խոստումներ ունի զավակներուն համար, այդ խոստումները պիտի կատարվին, Աստված աղոթներու կպատասխանի, ամեն, բայց չլա, որ դու արգելք լաս, եւ 7 արգելքներ դու գրնաս արգելել, որ տիրոջ օրդնությունը տապի քո ընտանիքի, քո աբակային, քո սերունդին մեջ։ Ուրեմն խնդրեմ, եւ որ արգելքները գալին ձեր աղոթքին, խնդրեմ Աստծո մի այբանեք, քանի որ Աստված միշտ կպատասխանի աղոթները։ Աստծո մի այբանեք, Աստված միշտ կպատասխանի աղոթները։ Մենք ցունգիք ենք եւ քննարկենք մենք մեզ, մեր զույգը, մեր անձերը, մեր ընտանիքները, մեր գարիկավոր քույր եղբայրները, մեր եկեղեցին, մեր աղոթները, մեր խոսքին մեջ մնալը չմնալը, մեր շարժարիտները, քննարկենք ասոր մեջ, եւ ասեմ ցեզի, բոլորս էլ քննարկերիք տեղ ունենք։ Ամեն, այս 7 գետերուն մեջ գա մեկը, որ գրնա ասել, ես ամեն ինչին մեջ հավաց, հոգայական, ես պրոբլեմ չունեմ այս 7-ին մեջ, ես ցերկս վարգարն եմ, այդպես բան չեմ կարող ասեմ, բայց մի բան կարող ասեմ, լավ լսեցեք, ես այս 7 գետի մեջ, լավ լսեցեք ինչ եմ անում, 7 գետին համար, քանի որ հասկացա, որ Աստուծո օրդություններուն ետ եմ մնում իմ պատճառով, ուրեմն ես ինձ, լավ լսեցեք, չարաչար եմ կործածելու, որ 7-ը արգելք չլա իմ կյանքիս մեջ։ Ես ուզում եմ իմ մարմինս եւ իմ ցանկություններս, ինչպես ասում է Բոսարակյալ, խաչը հանել, որ չլա, որ իմ մարմինս եւ իմ ցանկություններս կան եւ ինձ արգելք ըլան Աստծո այս օրդությունները ընդունելու, խոստումներով ապրելու համար։ Հիմա մեզի գինա, սիրելի քուրեղբայրներ, աղոթել այս գետերուն համար,
Այդ հավատքով եւ վստահությամբ որ Տերը անպայման պիտի հասնի, պիտի հասնի անպայման իր խոստումներին կյանքիս մեջ։ Ես ուզում եմ ասեմ Տեր, եթե ես արգելքեմ իմ միտքս, գործս, տեսիլքս, փապակս, մարմինս, ծրակիրս, խնդրում եմ ես մերժում եմ այդ։ Քանի որ գիտեք ինչու, այս միան վերստին ծնվածը կրնա ասել, քանի որ Հիսուս, դու ինձ շատ ավելի պետք ես, քան թե մնացած այս բաները։ Միան վերստին ծնվածը կրնա ասել աս։ Ով որ վերստին ծնված չէ, կրնա ասել Պերանացի, բայց սիրտոն չէ։ Խափե ինձի քեզի միշտ, բայց հալելույա, վնաս չունի, բայց ան որ վերստին ծնվածը կրնա ասել, դե իսկապես դու ինձ համար շատ ավելի կարևոր ես, քան թե ես կամ այն կամ այն։ Ուրեմն դեր այս կետերը, որոնք արգելք են իմ պատճառովս, ես զղջում եմ անոնցից։ Հոսե զղջումը։ Ես իմ բաժինս զղջումով կտրում հանում եմ այս 7 կետերից համար, որ գրնանք շատ արագ միասին մեկադալ գրտնել։ Մեղքի մեջ մնալը, գիտնալով Աստծո խոսքը, գիտնալով մերժելը, թերահավատությունը, սխալ շարժարիտները, աչք փակել գարիկավոր իմ քույր եղբայրներին, մերժել ներելը եւ անհաշտ հարաբերություն ունենալ իմ զույգի հետ։ Ալելույա, զույգս ոսե։ Գրնա ասել, եթե անհաշտ հարաբերություն ունիմ, ասել է, որ ես իմ աղոթքից մեկ բաժին արգելք եմ։ Դուք գրնա գսել ձեր զույգերուն համար այս բանը։ Կացեք շտկեցեք։ Զույգեր, խոսքեցեցի։ Կացեք շտկեցեք։ Ամեն մեկ մանրամասության մեջ։ Ներելու հարցով արդյոք գայ իմ սրտիս մեջ մի անգույն, որ մեգումը անթեփ, Տեր, լավ լսեցեք։ Արդյոք գայ իմ սրտիս մեջ անգույն, մի անգույն, որ Տեր, մեգումը անթեփ թարնություն ունեմ։ Արդյոք կա։ Եթե կա, գնա շտկե։ Ոչ թե մի աղոթի, մի աղոթի։ Հիսուս ասում է, եթե դեսնում ես մեգուի խնդրեմ ունի, ինչ ասում, հոն թող գսե կոդ նվերը, ընձա։ Գնա։ Մտածի, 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 գիտենք ասպաները, բայց մտածի, ես հիմա ուրիշ բան հասկացա։ Եթե ես այս բանի վրա լուրջ չլամ, Աստծո խոստումները քան թվում են իմ համար։ Ես չեմ ուզեր այդ բանը։ Ես ուզում եմ ամեն խոստումները ապրեմ, ես Հիսուսը սիրում եմ, ես ուզում եմ Հիսուսի հետ գալել, ես ուզում եմ Հիսուսի օրդությունները վայրել։ Ինչու իմ հպարտությանս պատճառով ես պիտի գործընծեմ օրդությունը, ինչու։ Հասկանում եք, այս ամիտքը վերսին ձնդ այսպես ձնդվող, այսպես կմտածի, ինձ համար Հիսուս անչափ կարևոր է, որ մնացած բոլոր բաները երկրորդական են։ Էսա, որուն վրա մենք պետք է մեր խարիսը նետենք եւ ադոր վրա գնանք, ասենք, ես եմ ուզում։